აბոնեկ երկրորդ թեսաղոնիկեցիս երկրորդ գլխի 6 եւ 7 խոսքերը։ Ինչի նկատի ունի առաքյալը ասելով մինչև մեշտեղից վերสนինա, ով արկելում է նախապես ճնորակալություն։ Այս հարցը բարբերաբար հնչում է, որովհետեւ սա ների թակავություն հաստատումն է երկրի վրա, հաստատման ժամանակաշրջանի մասին է խոսում եւ ասում է ների թակავությունը չի հաստատվի այնքան ժամանակ, մինչև որ վերցվի։ Ա, այդ թակավություն հաստատ։ Եվ բոլորին հետաքրքում է, եւ ինձ էլ հետաքրքում բնականաբար, դա այդ ինչն է, որ խանգարում է։ Եվ այս հարցը ես սուրաբար օգտագործում եմ, որպեսի մի կարեւորագույն սկզբունք փոխանցեմ, որ շատ օ, օգտակար, ես կասեմ կենսական առողջության սկզբունք է հավատացյալի կյանքում։ Նայեք, Աստծո համար դժվար չէլ լինի գրել այս խանգարող է բարի փոխարեն ասել օրինակ տարբեր աստվածաբանական դրոշներ, տարբեր մոտեցումներ ունեն։ Ոմանք ասում են, Աստվածաշունչն է դա, եւ Աստուխոսքի արքելքը պիտի լինի հասանելի չլինի Աստվածաշունչը։ Աստվածաբանական ուղություն կա, որ ասում է, հա Սուր փոքինը Եվ Սուրբոգին պիտի վերծվի ուղություն կա որ ասում է սա եկեղեցին է, հապշտակությունը պիտի լինի խանգարողը եւ տարբեր աստվածաբանական ուղություններ, տարբեր բաներն ասում եւ իրենց հիմնավորումները ունեն։ Հիմա ես ֆայլ մոտեցում ունեմ։ Ես ուղակի մտածում եմ։ Աստծո համար այդ ամբողջ գիրքը հեղինակած ծիտոչ համար մบัติ արձակ դժվարություն չէր པարս ্সেբով սպիտակի վրա գրել թե ինչն է այդ խանգարողը եւ նա դիտาวเรียլ կերպով չի գրել դա ինչ է նշանակում դիտาวเรียլ կերպով չի գրել, գրել չի գրել որովհետեւ մենք չիմանանք ինչու մենք պիտի վստահենք աստծուն որովհետեւ վնաս կլիներ մեզ եթե մենք իմանանք ինչն է Եվ եթե Աստված որոշել է, որ մենք չի մնանք ինչն է դա, միլսեք այն մարդկանց, ովքեր ասում են Աստված ինձ հայտնել է։ Եթե Աստված աշնջի մեջ որոշել է չհայտնել, եւ ի՞նչ որ մեկը գալիս է ու ասում է, գիտեք, ես այսպես սուպեր հայտնություն եմ ստացել, Աստված ոչ մեկին չի ասել, բայց ինձ ասել է, սա է։ Ես չեմ վստահում նման մարգարեներին ինչem վստահում եթե աստծո համար դժվար չեր լինի ասել թե ինչն է եւ սա միակ հատվածը չի աստվածը շնչում կարթում ենք աստվածը շնչը մեզ հետաքրքիր է իմանալ բայց տեսնում ենք որ աստված դիտմամբ չի ասում մեկ բար գրե՛й տեր եւ մեզ փառս կլիներ եւ ինքը դիտմամբ չի ասում չի ասում եւ մենք պիտի վստահենք եւ կարողանանք ասել չգիտեն, աստված փակել է սա, կը գա ժամանակը, կը բացի, բայց հիմա մեր հետաքրքրասիրության համար։ Չարቺ, որ մենք ընդնենք սատանայից ուղակը, որովհետև սատանան վերสนում է աստվածաշնչյան այն հատվածները, որոնք աստված չի կամեցել մեզ բացահայտել եւ ասում է՝ «Արի, ես քեզ բացահայտեմ»։ Արի արի ես կես հայտնություն կտամ դու յուրահատուկ ես առանձնահատուկ այնինչ ոչ մեկը չի հասկացել ես կես կփոխանցեմ եւ ես տեսել եմ շատ մարդկանց ովքեր շեղվել են այս հողի վրա նախ հպարտանում է սատանան դու առանձնահատուկ ես դու ընտրված ես քես կբացեմ այս հատվածը եւ հետո անկնում են ծուղակը եւ բոլոր հերձվածող մո, մոլորությունները հենց այսպես են ծնվել իգըքը պատմությունն է լի է այսպիսի ցավալի դեպքերով։ Մենք պիտի ուղղակի ասենք, չգիտենք։ Եվ ես միշտ ասում եմ, ինձ հարցնում են՝ դու որ պատասխաններ ծառայությունը անցկացնում ես, գիտես բոլոր հարցերի պատասխանը։ Ես ասում եմ՝ ոչ, իհարկե ոչ, ոչ, չգիտեմ բոլոր հարցերի պատասխանը, որոնց որ Աստվածաշունչ չէ պատասխանում է, ես փորձում եմ ուսումնասիրել գտնել եւ Աստվածաշնչի պատասխանը փոխանցել մարդկանց, որոնց որ Աստվածաշունչը չի, չի պատասխանում, ահա այս հարցին Աստվածաշունչը հստակ չի պատասխանում, ոչ թե հստակ չի պատասխանում այն իմաստով, որ պատասխան կա, բայց հստակ չի, այո, ոչ, հստակ կերպով հրաժարվում է պատասխանել այս հարցին։ Եվ այդ հրաժարվելու մեջ իմաստ կա։ Մենք պիտի հակնենք խոնարհություն, ու ասենք դեր, եթե դու չես կամեցել, որ մենք իմանանք սա, մենք վստ아ում ենք քեզ, որ ու հետեւ քեզ համար դժվար չէ գրելը եւ քո չգրելու մեջ իմաստ կա։ Շնորհակալություն, որ հոգեստանում ես մեզ համար մեզ ավելորդ գիտելիքից հետ պահելով։ Եվ ես զգքում եմ իմ հետաքրքրասիրությունը, որովհետեւ այն ամենը ինչը որ պետք է ինքդ քան համար դու շատ ծարծ ու հստակ շարադրելես եւ այն ամենը ինչ ինձ հետաքրքիր է իմանալ եւ դու կամեցել ես որ չի իմանամ ես կարող եմ ինձ զսպել եւ եթե չեմ կարողանում ողնիր ինձ եւ ուժտուր որ չընկնեմ մոլորությունների դիրքը